Մեր յուղի չէ, բոլորն է կարան գան, ուղղակի մի 20 մետր մեր սուրճը լցնեմ, բարի օր բոլորին Սարավ եղամ ձյաձակովդ Եկեք սուրճ խմելու Բոլորիդ լավ օր են մաղթում Արեխեք ջան Helmon domu bana Alemde'de Ուրա 80 տարեկանեն 85 են Եղամ քեզ զանգ եկավ Նա խոսա վերջացրել է արագ բան եմ ասում Ալո Նեք հլը դու ստեղ հլը դու չես եկել Հլը դու չես եկել Անհամբեր սպասում ենք արի որ միասին սուրճ վայելեն Շատ կարևոր հարցում ունեմ այն ձյաձային այսա խոսա վերջացնի բարև ձեզ Ոնց եք Մենք ահագին ազատ ժամանակ ունենք մեր ժամանակը փորձում ենք անցկացնել էֆեկտիվ նախաճաշում ենք հիմա նախաճաշել ենք սուրճն ենք խմում սպասում ենք իմ աղջկա Քննությունը ավարտի, ես էլ եմ շատ լավ Խոսացիվ պտրակ Ես շատ լավ եմ բոլորիդ ողջունում եմ նորից երեխեք ջան Դերա Բարև ձեզ Եվ հարց տամ էլի դերքան թես Շատ կարևոր հարց եմ ուզում տամ, ուզում եմ այս հարցի պատասխանը շատ անկեղծ ասես, բարձր ասես կամ թվում է կլսվի իմ լսարանի համար, իմ կոլեգաների համար, իմ խոսքով բոլորի համար շատ կարևոր հարց։ Այս ասեմ Գրիջան ինչ ենք հավաքվել։ Սպասում ենք աղջիկս քննությունը վերջացնի, ընթացքում մենք նստած սուրճ ենք խմում ստեղ։ Մատ հարց մտքովս անցավ, ուզեցի այսպես ձեր հետ միասին ուղիղ ձևով, ուղիղ կապով այդ հարցը բարձրաձայնեմ։ Ուզում ամուսնուս Գեղամ ձյաձային հարց տամ։ Ուրեմն ոնց է վերաբերվում կամ ինքը առհասարակ ինչ խորհուրդ կտա, լսում է Գեղամստեղի աղմուկը, իմ ձայնը լսում է, չէ՞։ Ինչ խորհուրդ կտա ինքը այն տղամարդկանց, ամուսիններին, ովքեր որ դեմ են, որ իրանց կանայք աշխատեն ինտերնետով, սկսեն իրանց սեփական գործը, սկսեն իրանց բիզնեսը։ Գեղամը ինքը իմ ամուսինն է, մենք միասին աշխատում ենք արդեն 4-5 տարի, մեր բիզնեսն ենք զարգացնում և անկեղծ ուզում եմ ինքը այդ հարցին հիմա պատասխանի ու շատերը լսեն, հա, երևի թե ինչ-որ մի բան կարծիքներ կփոխվի։ Ամեն դեպքում գեղ 4-5 տարի առաջ կամ 6 տարի առաջ, երբ որ այս ամեն ինչը չկար, հա, դու ինչ կարծիք էիր այն ժամանակ, օրինակ ես որ անդադ ասում ենք ամեն ինչ չկար, որի մեջ մենք չկայինք։ Որի մեջ մենք չկայինք, հա։ Ու հիմա կանք, հիմա օրինակ դու էլ ես ականատես լինում, ինչքան է լինում, որ ամուսինները դեմ են չեն թողնում իրանց կանայք աշխատեն, որ օնլայն է ինտերնետով, ինչ խորհուրդ կտաս։ Նույն սխալն են անում, որը ես եմ արել վախտին, ժամանակին, որի համար փոշմանել եմ շատ, կարային ավելի շուտ սկսեին
Մի քիչ բարձր լսվում է երեխեք։ Դե Խորհուրդ կտամ, որ մեր հայ ոչ մի տղամարդկանց վատ բան չկա, ընդհակառակը լրիվ դրական պլյուսներ է այս գործի պահը։ Այն պլյուսներն է, որ առաջ ես իմ կնոջը ոչ մեկի մոտ չէի թողում աշխատանքի գնար, որպեսզի բացի դրանից ոչ ոք իր վրա խոսացող չլիներ, ես շատ խանդոտ էի, բայց իմ համար շատ դժվար էր, ես այդ 3 տեղով աշխատում էի տաներս չէի գնում, որ ամեն ինչ հասցնեմ։ Իսկ այս տարբերակով էլի իմ պլյուսները ավելի շատ է լավ։ Եղավ այն, որ իմ տունը էլի չգնաց աշխատանքի ուրիշի ձեռի տակ, եղավ տունը իմ երեխեքի հետ, իմ կողքը, ես էլ եմ մյուս գործերը սաղ թողեցի, քանի որ արդեն գումարային հերիքում այս պահանջի, ու չգիտեմ, սրա մեջ մենակ կա դրականը, որ կարանք անդադ այդ գումարի քանակը մեծացնենք, չգիտեմ, շատ եմ փոշմանը, որ վախտին այս գործը չենք դե չեք իմացել։ փոշմանում ինչ-որ Վախտին ժամանակին։ չենք իմացել, Ուղղակի այդքան հիմա տարիներ։ կոնկրետ որ դեմ են on-line ինտերնետով աշխատանքին, բայց Ասում եմ, ես էլ եմ շատերը վախտին դեմել է, բայց սխալվել եմ։ բայց ու գիտես ինչ կա, Գեղորինակ ասում են ասենք շատ գիտեմ, որ կանայք աշխատում են ուրիշ տեղերում, շատ երջանիկ ու գոհ են իրենց Բայց ամուսինները։ նա ինչքան լավ է, տանից փող են աշխատում կանայք, իրանց երեխեքի կողքը, երբ ուզում եք ընտանիքին լցնում եք մեքենան, եկում եք ձեր ուզած տեղը, հանգստանալով գործն էլ առաջ է եկում։ Ոչ մի բանի չի խանգարում։ Կուզես սաղ տարիները արձակուրդով ստենդը գնալով կանցկացներ, դեսպոնը կանցկացներ, Հա ինչն է խանգարում, օրինակ ինչի համար են դեմ դե կամ նույն իմ մտածելակերպը մյուս ամուսինների մոտ է, բայց օրինակ որը ամուսիններ կան, որ օրինակ քո ընկերների շրջապատում ես լիքը գիտեմ, որ իրենց կանայք աշխատում են, նո վարձու աշխատանք ունեն, խանութում են աշխատում, ինչ որ միտեղ են աշխատում, բայց նայում են շատ լավ հարկի աշխատանք։ անցել է, իրանց երեխեքը մեծացան, բայց ոչ երեխեքը երեսը տեսան, ոչ էլ իրար հետ կարգին ինչ-որ բան արեցին։ Շնորհակալություն։ Առավելություններից ամենակարևոր բաները թվեցի։ Այ հիմա կոնկրետ Ամենակարևորը նա է, հիմա մենք մեր կոպիտ ասած աշխատավարձի շոչիկը ֆռում է, լավ բայց դե մենք հակագծերը են մի բաց այդ հաց հաջորդ կոֆե եթերի։ ենք անում, միջև մեր աղջիկն է քննությունը տա, տենանք ինչ է ալում։ Այսպես։ Եթե հարցեր ունեք երեխեք, հենց կոնկրետ օրինակ Գեղամին, դեպ ինքներ մենք միասին ենք մեր բիզնեսը անում, կարող եք Ով ամուսինների պահով այդ գործի մեջ օգոստոսի մտնելու համար 7-ին խնդիրներ ունի, կարա համարս տակ, զանգեն, ես էլ իրանց հետ կկիսվեմ, իրանց էլ ասենք ահագին բաներ կարող մտքները փոխեն։ քանի Հնարավորինս ասելա ֆիքս եք պատրաստ եմ երեխեք օգնելու ջան։ բոլորի։ Պատրաստ եմ օգնելու, որովհետև ինչքանով որ ես եմ նաստավնիկ խորհրդատու իմ թիմի թիմակիցների համար, նույնքանով իմ ամուսինը մենք միասին ենք մեր բիզնեսը անում։ Այսպես համապատրաստի որոշեցի, որ մի փոքր խոսենք ու ասի իր ասելիքը։ Շնորհակալություն, որ դեմ չեղար Գեղամ ջան։ Իսկ ամսի 7-ին ովքեր որ Ում ամուսիններն են, որ ասենք պրոբլեմ են առաջացրել այս գործի պահով, եթե հնարավոր է կարակ ամսի 7-ին բերեք, ընդեք ակրած ես էլ եմ ծանոթանաք անպայման ու կապ չունի երեխեք ջան, մենք մի թիմից ենք, թե մի թիմից չենք, կարևորը մենք մի on-line պրոյեկտից ենք։ Մի քանի ամուսինների մոտիվացրել եմ ու շատ ինձ գոհ շնորհակալ եմ, որ ես այդ ճանապարհը իրանց Շատ լավ է դուք ջան, շատ ուրախ եմ։ Ու եթե այդ օրը ներկա լինեք, անպայման մոտեցեք մեզ։ Հեսա իմ դեմքն եք ցույց կտամ ու չի ճանաչում։ Անպայման մոտեցեք մեզ, այնտեղ մենք բոլորի հետ կշփվենք։ Բոլորի հետ կշփվենք, կծանոթանանք, երբ մի քիչ իսախ ովքեր էլ որ առանց իրենց ամուսինների են գալիս, խորհուրդ կտամ
հաջորդ անգամ ամեն ինչ անել, որ միասին լինեք երեխեք ջան, որտեղ մեր պրոյեկտը, մեր ընկերությունը տալիս է այդ հնարավորությունը, որ անգամ այստեղ հիշեցի դուք ջան, անգամ այստեղ մենք չբաժանվենք ու տարբեր ինչ-որ տեղերում չաշխատենք։ Այլ մի րոպե։ Մոռացա ինչ էի ասում։ Միջոցառումների մասին էի ասում, որ նմանատիպ հանդիպումները տալիս է հնարավորություն, որ պարտադիր, ամուսինների հետ անպայման ուր գնում եք ու պատրաստում եք եղեք ամուսինների հետ։ Մեր պրոյեկտում երեխեքան, մեր բիզնեսում, մեր ֆիրման տալիս է այդ հնարավորությունը, որ բիզնեսը անեք ընտանիքով, այսինքն սա ընտանեկան բիզնես է։ Ու ոնց որ ամուսինս նշեց, այս պահին մենք ուղղակի նստած ենք, նախաճաշ արեցինք, հիմա սուրճ ենք խմում, բայց այս դեպքում մեր աշխատանքը, մեր բիզնեսը չի տուժում եւ էլի աշխատանքի մեջ եմ ու ես չունեմ ոչ մի ինչ-որ, այսինքն իմ որոշումները կախված չեն այլ մարդկանց որոշումներից։ Ես չեմ սպասում, որ ինչ-որ մեկը ինչ-որ բան որոշի իմ փոխարեն, ես գնամ, չգնամ, բացակայեմ, չբացակայեմ, չգիտեմ, եթե ինչ-որ որոշ ժամանակ ինձ հանգստի տամ, ինչ ա լինում այդ դեպքում, իմ աշխատավարձը, իմ եկամուտը կամ դրանից չի տուժում ընդհանրապես, իսկ մնացած դեպքերում միանշանակ տուժում է մյուս կողմը, այն մյուս կողմը ընդհակառակը ավելի ինքը օգնում է։ Բայց բոլորին հավատացնում եմ, որ ես ասենք լավ արհեստավոր եմ եղել, լավ եկամուտ եմ ունեցել, բայց հետո ներկապային այնքան գումար եք վաստակում, որ ես փորձ չեմ անում ու իմ ընտանիքի հետ լավ օրեր եմ անցկացնում։ Այսպես երեխեքան, այո, իսկական ընտանեկան բիզնես անելացին։ Իսել էր շատ լավը։ Մենք շատ հաճախ ենք խոսում, ամուսնուս շատ հաճախ, օրինակ նստում ենք ու խոսում ենք, եւ այնքի օրինակ այս հնարավորության մասին ու աշխատում ենք շատ-շատերի պատմենք։ Մեր գործի բնույթն այնա, որ ինֆորմացիայով հարյուրավոր, հազարավոր մարդկանց հետ ենք փորձում կիսվել ու հիմնական այդ մերժումների, որ առաջանում է, հիմնականում առաջին տեղում ամուսնուս հետ խորհրդակցեմ, ամուսինս տեսնեմ չթողնի, թե չի թողնի, այդ մասին հաճախ եմ խոսում ու իրականում, որ ընդհակառակ էլի ցանկացած ամուսին կուզենա երջանիկ կլինի, որ իր կողքին աշխատող կին լինի, եկեք աշխատող բառը չնայենք դեռ իմաստով, ոչ միայն ամուսին, այլ նաև ձեր երեխաները, երբ որ տեսնում են, որ իրենց մաման աշխատում է, աշխատող կին, աշխատող տեսակ է, իրանք էլ են ձգտելու, իրանք էլ են Բացի այդ, հիմա քանի գնում է, կյանքը դառնում է, ասենք, այս աշխատանքը ավելի տարածված տեսակ, քանի գնա զարգանալու, բայց ինչքան շուտ մտնենք այս գործի մեջ, այնքան առավելությունը ավելի շատ կլինի, քան թե հետագայում այս գործը ձեռնարկողների համար։ Այնպես որ վռազելը կարևոր է։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Այսինքն ինչքան շուտ այնքան լավն է, երբ որ մարդուն հնարավորություն ու շանս է տրվում։ Հիմա ասենք թե 5 միլիոն ժողովուրդ գիտի, որ այս գործը կարելի է գումար վաստակել, հեսա մի տարի հետո շատ երկրում շատ Բացի դա ուղղակի այդ հնարավորությունը չպետք է որ բաց թողնել, որ քո աչքի առաջ քո քեթի տակ կա հնարավորություն, դու լոնք ես անում ու գնում ես, չգիտեմ, անորոշության մեջ խնդրում ես ուրիշ ինչ-որ հնարավորություն։ Եթե մարդիկ կան, որ ահագին բաներ կան, որ
տեղյակ չեն այս մեր գործի բաղով, ես ասեմ, որ շատ դժվարություններ կա այս գործի մեջ ու շատ ուրախանալու պահեր կա, օրինակ մի քանի բան հեսա ասեմ, պատկերացրեք, սկզբի ժամանակ հələ որ ես որ աշխատում էի, ինձ նոր էր այս գործի մեջ, Շատ չանկեղծան է թվում։ առաջի գումարը եղել է 3000 դրամ մի կատալոգի ընթացքում։ Տեսեք։ Իմ խնդալը ճիշտն ասած գալիս էր, բայց քանի որ ես գիտեի այդ գումարը աճելու է, ես իրան դուխ էի տալի։ Ու շատ կարճ ժամանակում համարյա 6 ամիս տևեց։ Ինքը հասավ տնօրենի ու դառավ, ասենք, 250,000-ից ավել գումար։ Եթե ձգտում ունենաք, ասենք Լուսինեն այս գործից вообще գաղափար չուներ, այս գործի բնույթը ես եմ բացատրել ու հասկանալով, որ ոչ մի տակ տալու բան չկա ստե, ոչ մի մինուս չկա բացի պլյուսը, դուխ եմ տվել, որ առաջ էթա։ Ինքն էլ իր աշխատասիրության կարացել է հասնի արդյունքների։ Ուզենամ այդ նույն բանը ձեր մոտ տնի, եթե տենց կրկնօրինակ եք, հաստատ ձեր մոտ եք ստացվում։ Ես մեկ-մեկ մտածում եմ, գիտես, ոչ թե շատ ժամանակ ամուսինները չեն թողնում, այլ կանայք շատ սխալ բացատրում են, կամ էլ չեմ ուզում մենակ ամուսինների վրա բարձրան, էլի ասեմ, իրանց պատճառով է, որ կանայք չեն աշխատում։ Նույն իմ սխալն են անում, էլի, բայց դե տենց տարապելով աշխատել Մենակ ես 6 ամիս բան եմ աշխատել իմ կյանքում, հիշում ես մանկապարտեզում։ ու հիշում ես, դե քո կամքով էլ աղետի։ Այո, իմ կամքով էլ է։ Իմ կինը ինձ շատ համոզեց, որ մանկապարտեզի տնօրեն կար ծանոթ, որ մանկապարտեզում աշխատի, մի կերպ համոզեց, թողեցի աշխատի, քանի որ, ասենք, ես խանդոտ էի ու մանկապարտեզը կպած էր մեր շենքին։ Իմ ծանոթը, հա, ասենք, տնօրենն էր հենց, տանը կպած, ասենք, ոչ տրանսպորտ, ոչ բան, ասի, թող աշխատի իր հավեսանի, համել զգա, բայց մի 5-6 ամիս հետո ինքը իր կամքով ասեց, չեմ դիմանում այդ երեխեքի ձեռը, էլ չեմ ուզում աշխատեմ։ Անենց որ ժողովուրդ, նայեք, կամքի ուժը դե կարևոր է, բայց նայեք, գտե ինքը եթե երկար էլ աշխատել, սա իր ներվերի հաշվին պետք է աշխատել, երկրորդն էլ չնչին գումարներ պետք է վաստակել։ Ինչքան է աշխատում հիշես։ Կարծեմ 45,000 էր։ 28,000 դրամ։ Հա, քոնը իրանը կես դրույք էր, ասեմ ձեզ։ Ճիշտ այն վաղ 28,000-ը ոչինչ, կողքից պարզաշկա էր, բայց դեր որ իրան ներվերի հաշվին պտիրներ, ես իրան դուխ չէի տալի, որ շարունեք, որ դուխ տայիք շարունակեք, բայց իրան ներվերի հաշվին։ Փակ աստո, որ չմնացիք շարունակեցի, որովհետև ասեմ կոնֆլիկտներ շատ էր ելնում, գալիս էի ճաշեփած չէր ելնում, քանի որ աշխատանքի էլ է, մյուսը արած չէր ելնում ու կռվում էինք իրար հետ։ Ավելի լավ է սենց տանից, քան թե տենց կռվելով իրար, ասենք որ կարճ ժամանակ էլ տենում իրար, ոչ թե ջանջիլյար էինք ասում, այլ իրար հետ կռվում էինք, որովհետև լիքը բաստողումներ էր ելնում, քանի որ աշխատանքի էր եղածնում։ Բայց այստեղ էլ աշխատել պետք։ Հա։ Ողջերդ չի, նո։ Երեք հացը պանիրի հուսին եք թողել ընտանիքում ու կռիվ էր մտանը։ Այստեղ էլ աշխատանք պետք է։ Այս դրա դիտումը հեշտ է, փողը կա, կանք։ Ես ինքն երևի տեղից եմ։ Խավար, հա։ Ասմա ինչի ամուտ։ Շենքի մեջ ենք էսի, ինքը փակ վիճակում տարածքը։ Երևի գեղամետ սկսեմ եթերներ անել, մոտիվացիոն եթերներ կանեմ գեղամետ։ Մի խոսքով ոնց պայմանավորվեցինք երեխեք ջան, ամսի 7-ին մոտիվացիան է մեծի Ֆաբերնիկա։ Այսի Ֆաբերնիկա։ Ամսի 7-ին ովքեր որ մեզ առաջին անգամ են տեսնելու,
Անպայման երեխեք կան հեռվում չեք կանգնելու, մոտենալու եք մեզ, ես եմ ինչքանով որ ճանաչեմ կմոտենամ ու միասին կծանոթանանք ձեր ամուսինների հետ, հատկապես եթե գալի եք, ել եմ ասում, ամուսինը կմոտենա, բոլորի հետ կծանոթանա, շփվի ձեր ամուսինների հետ, ու ամեն ինչ շատ տևա լինելու։ Այսպես, երևի թե այսքանը, ուղղակի որոշեցիք մի փոքր սկսվել առավոտը ձեզ հետ անցկացնել, ձեզ շատ չխանգարենք, եթե հարցեր չկա, կրկացնենք։ Կա չէ, դասելիքը։ Չէ, դե ահագին բան պատմեցին։ Ահագին բան պատմեցին։ Բոլորից լավ օր եմ մաղթում։ Այդ ուզում ես երկու բան էլ ասում, էլի մոտիվացիոն։ Մոտիվացիոն ջան, մի երկու բան։ Բոլոր աղջիկներին ես մի հատ sense կոչ կարամ անեմ, որպեսզի ամուսիններին սկզբնական ոգևորելը ստացվի, որ Ապրեսվել ջան։ գործի պահով չխանգարեն։ Իրանց խոսակցության մեջ թեման գցեք, հասկացեք, որ բոլոր մարդիկ ձգտումներ ունեն ու դեպի լավը, չէ, բոլորն էլ ձգտում են դեպի լավը, տուն առնեն, լավ մեքենա քշեն, միշտ գումարային խնդիր չունենան, այդ դրանք միշտ հիշեցեք ու ասեք, որ այս գործով կան մարդիկ ու բոլորին էլ հասանել է այդ պահը, որ կարող են այդ դրանք ստեղծել։ Ես ոչ մի կասկած չունեմ, որ հետագայում ես ասենք նպատակ ունենք, մենք հող առնենք, տուն սարքենք, մինչև իմ տղայի բանակից գալը մենք առանձին տուն ունենանք, որ այս մյուս տունը այն տղայի համար մնա առանձին, որ ինքն էլ իր ընտանիքով առանձին հանգիստ կյանք անի։ Բոլորս էլ այդ բաներ ձգտում ենք ու ես հաստատ գիտեմ, որ այդ ձգտումներին կարամ այս աշխատանքով հասնեմ։ Իսկ ուրիշ աշխատանքով կյանքը չէր հերիքի, չգիտեմ։ Միանշանակ, այդ գաղտնիք չի, որ այլ աշխատանքով դու չես կարա, օրինակ 3 տարում, 5 տարում, ես մի քիչ կիսատ եմ, ոչինչ, բայց ամեն դեպքում այլ աշխատանքով 3 տարի, 5 տարի, նույնիսկ 10 տարվա ընթացքում դու չես կարող 3 ինչ-որ օրինակ բնակարան ունենաս, կապիտալ ձեռք բերես, դու օրինակ 3 տեղով աշխատում էիր մինչև այս բիզնես։ Հացերը տերին հասցնում էի, ապրում էինք, չէ՞։ Պարտքերը մի կերպ փակելով ապրում էինք, բայց էդի ասենք ոնց որ հավերժ թվար, դրա մեջ պլյուս չկար, որ դեպի լավը կարա լինի։ Այնպես որ եւս մեկ անգամ մտածեք երեխեք ջան։ Գիտեմ, այստեղ շատերը կան, որ արդեն իմ թիմից են կամ մեծ պրոյեկտից են, նորից վերանայեք ձեր նպատակները, նորից ձեզ հարց տվեք, արդյոք դուք բավականաչափ ժամանակ եք ծախսում, ժամանակ եք ներդնում, ժամանակ եք նվիրում ձեր բիզնեսի վրա, որպեսզի ստանաք համապատասխան արդյունքներ, որովհետև այստեղ մենք միայն արդյունքներ ցույց տալու համար ենք, հա, արժանանում, թեկուզ այդ եկամտին կամ բոնուսներին կամ այլ տարբեր նվերներին, չգիտեմ, օրինակ շատ առավելություններ կան, շատ ճամփորդություններ, տարբեր տեսակի միջոցառումներ եւ այլն, այսինքն դուք պետք է բավականաչափ աշխատանք, բավականաչափ ժամանակ ու ձեր էներգիա, ջերմություն ներդրեք, որտեղ դուք այս ոնց ասեմ, ձեր նպատակների ձեր նպատակների իրականացման համար եք այդ ամեն ինչը անում։ Ուրիշի, գիտեմ, բիզնեսը զարգացնելու համար չեք անում։ Ես շատ հաճախ եմ ասում, եթե պետք լինի, ես 24 ժամ էլ կաշխատեմ, բայց ես գիտեմ, որ այդ 24 ժամը իմ բիզնեսի վրա եմ դնում։ Ես չեմ դնում 24 ժամս կամ 12 ժամս ուրիշի բիզնեսի վրա ծախսում։ Ամեն մարդ ինքն է որոշում ինչքան չափով աշխատի, ինչքան ժամանակ ներդնի ու այդքանի արդյունք եք ստանալու է, ինչքանի դնում եք, այդքանի ստանում եք։ Երևի թե Հիմա նայեք, ստե նորեկների համար մի հատ սենց գաղտնիք էլ ասեմ, էսի նույն ասենք
տուն սարքելու նման մի բան է այս բիզնեսը։ Պետք է ֆունդամենտը շատ չարչարվեն։ Ամենածանր գործը տուն սարքելուց էլ ֆունդամենտն է։ Շատ չարչարվեն, ինձ ստացվի, որ հետագայում արդեն քանի հարկ ուզենան վերևը գցեն։ Այս բիզնեսն էլ է տենց։ Մի քիչ շատ են չարչարվում սկզբնական ժամանակին ֆունդամենտը գցում են, դրանից հետո արդեն այդ կոպիտ ասած այս բիզնեսի պահով ճյուղերը արդեն շատանում է։ Եթե ֆունդամենտը թույլ լինի, հետագայում կարող է երրորդ հարկը գցելու ժամանակ այդ շենքը չդիմանա։ Նույն էդի, ասենք, այս բիզնեսի պահով ես իմ որպես շինարար ես այդ ձև եմ պատկերացնում։ Հիմնականում տենց էլ բացատրում ենք, որ ամենակարևորը հիմքն է, ֆունդամենտը, ու հիմա Ու ամենադժվարն է։ դե ամենադժվարն է, որտեղ քոնն է։ Թե տուն սարքելու մեջ է ամենադժվարը ծանր ֆիզիկականը, թե այս գործում։ Ես հիշում եմ այն ժամանակ Լուսոն, որ տենց ոգևորված գործի մեջ էր, սկզբնական այդ տնօրեն դառնալուց առաջը, ինքը օրը 4 հոգու գրանց ուներ։ Օրը 4 հոգու, ժողովուրդ, պատկերացնում եք ինչ թիվ անում 6 ամսվա մեջ։ Չհաշված, որ այդ 4 հոգին էլ ինքը նենց էր հասկացնում, նենց էր բացատրում, որ այդ 4 հոգին էլ հաստատ մարդիկ են գրանցում։ Հələ պատկերացրեք 6 ամիս, 6 անգամ 30, 170, էդ էլ անգամ 4։ Ու դառնում եք տնօրեն, ժողովուրդ։ Օրինակ 3 հոգի գրանցեք, թող 6 ամսվա տեղը 7 լինի, բայց էլի կարճ ժամանակ է։ Մարդիկ 5 տարի ինստիտուտ են սովորում, որ կարողանան նաև բարձր մի քիչ աշխատավարձով գործ ընդունել։ 5 տարում պատկերացնում եք ինչի կհասնեք։ Էս էլ կյանքի ինստիտուտ է։ Որտեղ ինքը ամբողջ կյանքում պրոցես է, ինքը ես չի որ այսքան սովորեցի հերիքա։ Ու գիտեք, մի հատ ինչ լավ բան կա այս մեր բիզնեսի մեջ, ճիշտ է մեր հայ ազգի մեջ, որպես հայ եմ ասում, մինուսներ շատ կա։ Շատ մարդիկ կան, որ մեկը մեկի տակը փորելու խայսյաթ ունեն, բայց օգուտ էլ չունեն։ Էդի պրոստը բնավորության գիծ է։ Իսկ մեր գործի մեջ այն է լավը, ոչ թե տակն են փորում մեկը մյուսի, այլ մեկը մյուսի ձեռից բռնելով, օգնելով հանում են վերև։ Այ էդի մեր ազգի համար կլինի ավելի ճիշտ բնավորության գիծ ու ավելի լավ ամեն ինչի համար։ Դե այստեղ իրականում պարտադիր չի ինչ-որ մեկը իր պաշտոնից դուրս գա։ Չէ, ես որպես ասենք արդեն կյանք տեսած, որ հասկանում եմ, որ ինչն է վատը, ինչն է լավը, 18 տարեկան չեմ։ Մեր ազգի մեջ ճիշտ եմ ասում, այդտենց բացասական բնավորության գիծ կա, որ մարդը մեկը մյուսի տակն է ուզում փորի, բայց առանց օգուտ։ Իսկ այս գործի պլյուսը ամենակարևորը, որ մեկը մեկին օգնելով տանում է առաջ։ Մնացած կարծիքները հուսով եմ Գեղամի հետ եթերը ճիշտ ասած ձեզ դուր եկավ ինչ-որ չափով, իրականում լրիվ համապատրաստի չկողանավորված։ Ես գլուխ չեմ գովում, բայց ինձ շատ մարդիկ են խորհուրդներ հարցնում։ Ու իրոք շատ լավ օրինակ վերեց ֆունդամենտի պահը, հատկապես եթե մենք ստեղ սկսնակներ ունենք, ուզում եմ մեր սիրելի սկսնակները իմանան, որ մենք ինչ-որ ժամանակ, կոնկրետ ես, Նաստավնիկը, մեր զեղները, ովքեր որ գումար են վաստակում, ինչ-որ արդեն հաջողություններ ունեն, ոչ մեկ ի սկզբանե պատրաստի ոչ մի բան չի ստացել։ Բոլորս էլ եղել ենք սկսնակ, նորեկ, ու հենց այդ ֆունդամենտը, որ շատ կարևոր է, այն սկսնակը նորեկը սկսվի ժամանակ, որ ավելի պատկերավոր ասեմ, որ ձեռքերով հողը փորում ես, որ քո ֆունդամենտը քշես, երբ որ դու արդեն ունենում ես օգնողներ, օգնող ասելով նկատի ունեմ քոպես մտածող, օրինակ 5 կանայք կամ 3 կանայք, որ գալիս են, օրինակ դառնան տնօրեն ֆիրմայի, այդ ընթացքում արդեն դու հողը ոչ թե ձեռքերով ես փորում,